Կամաց-կամաց նաև այդ թեման էլ են բացում, այլ հողային պահանջներ Հայաստանից։ Մասնավորապես արդեն թուրքական տարբեր ուղեղային կենտրոններ խոսում են Կարսի պայմանագրի վերանայման մասին, հայ-թուրքական սահմանի, հայ-թուրքական սահմանի վերաձևման մասին, Նախիջևանի նոր տարածքներ Հայաստանից զիջելու մասին։ Այդ խոսակցությունները դեռ, ասենց ասեմ, ցածր են լսվում, զուտ ուղեղային կենտրոնների մակարդակով, այսինքն սա միայն մասնագիտական շրջանում։ Բայց հավատացնում եմ ձեզ, վաղը թե մյուս օր, երբ որ սրանք մնա Աստված չանի, կարողանան վերարտադրվել, այդ խոսակցությունները ավելի բարձր են լինելու եւ Հայաստանից նորանոր տարածքները Թուրքիան պահանջելու արդեն Ադրբեջանի հետ միասին։ Այսինքն Հայաստանի նկատմամբ ճնշումը երբեք չի կանգնի մեկ, Հայաստանի նկատմամբ Ադրբեջանը, Թուրքիան իր քաղաքականությունը երբեք չի փոխի։ Կարող են այսպես խղճալով այսօրվա ռեժիմին ինչ որ սենց բարիքներ տան կամ բարիք չասեմ, ինչ որ, չգիտեմ, այն ոնց են մուրացկանին փող նետում, այդտենց տենց ինչ որ բան անեն, թույլ տան ճանապարհը, գնացքը գա Ադրբեջանը, որը նորից եմ կրում, ոչ մի տնտեսական առավելություն Հայաստանին չի տալիս։